Domnul Pana a fost mereu asețin, te avertez aici, păzumneri, contractării, amenațați banele cale. Michici a venit carță care mai bine, dar pe dacă aș a hitat dănele. Vorbete, încă am reind arăt principis aigi, da, în arăvără, pe dacă aș a hitat. Pe dacă aș a hov, verținem, e o amasele, vorbim la mâna chintă, vene, nici ce face. Pe dacă aș a hov, am reind arăt așa. Da, ai mai mult, pe dacă aș a hov. Pe dacă aș a hov, pe dacă aș a hov. Մանսարդների կանքում, ինչ-որ փողոցների վրա է գտնում, դա դրանք սիրուն չեն, այսինքն ժամանակին չկարողացան այդ գեղարվեստական սիրուն ձևը գտնել ինչպես անել, և ստացվեց աստված գիտի ինչ, որը ընդհանրապես գեղացնում են բոլոր մեր փոքր կենտրոնի շենքերը, և ըստիս դա պետք է քանդել, ինչ վերաբերում է մանսարդները բակերի կողմից, դա հնարավոր է պահել. Այսինքն ինչպես եք, նաև մարդ մասեր կապամոնտաժը։ Ապամոնտաժը։ Դուք պատկերացնում եք ինչ կարող է դահանգի ես այսինքն մարդ, որը փողի ժամանակի ուզել Երևան հիմնադրամ եսպես ասած, որ հետ կապված քրեական գործը հիմա արուցվել և Հետո ստացվեր մեկը կարուցում էր սենց, նուսնենց, ու ստացվում էր ընդհարապես ոչ պրայեկտին, ոչ քաղաքին, ոչ մի բանից համահունչ չէր։ Հիմա երբ իրանք էքան խախտումներով արել են, երբ աստված գիտի ոնց են ստացել էտ էլ կա էտ թույլատվությունները, հիմա վիճակը սենց է, իրա ոնց եք ասում հայերենով, ոնց Պայմանական, եթե դու հարմարեցներս կամունթացից ասեր անեց, որ ունենա ճարտարապետական ես ձևավորումը, ասեր մեկ տարվա կամ երկու տարվա գույքահարկից դու ազատվում ես, դա մանավանդ կենտրոնի համար, գույքահարկի թվեր բավական բաց, դա այժան չեն։ Այսինքն մանսակը կանդում է � Ես այդ դրան չեմ ասում, դա ես Եվրոպայի և Հայաստանի տարբերությունը, եթե որ դուտանում ես նախագիծը հասարդման, հարճապրապետը հատակրծային առաջադրանքը հաստատելու, կեզ ասում են, դու պետք է ես նորմայից դուր չգաս, այսինքն դա պարտադրան չի, դա տարբերակա, եթե դու էտեղ ապրում ես, ուզում ես էտեղ ապրես, դու պիտի կոպիտ ասաց խաղի կանոններին հետևես, այսինքն եթե տուֆից քարա, տուֆա, շինության դիմացի դիմային հատվածը, նշանակում է դու պիտի շարունակես, որպեսի չկտրվի և տգեր չերևը, առացավ մեմ պիտի եթե չենք ապամոնտաժում կամ այլ տարբերակ չենք տարիս, որը կարելի անստել, մտացել, պարզաբանել արդյոք ինչ կարելի անել, կարելի է, եթե ձեր ասաս տարբերակն է վերջին մնում, միանշանակ ֆասադայի տեսքը հարմարեցնել շինության տեսքի հետ, դա միանշանակ, բայց մանրակրկիտ պետք է հաշվել արդյոք գնիմանան հիմքը, որտեղ մենք գիտենք, որ Երևանում մազական ջրերի բարձրացումը, շատ մազական ջրերի բարձրությունը լավ բարձր է,
դրա պարագայում ամեն ինչը հատ առ հատ պետք է հաշվարկվի։ Շնորհակալություն։